Գիտական խորհրդի մեծար գոնախագա, հարգելի գործընկերներ, հյուրեր, ուսանողներ, շրջանավարտներ, Գիտական խորհրդի այսօրվա արտահերթ նիստը նվիրված է 2020-21 ուսումնական տարվա շրջանավարտների երթման արարողությանը։ Մինչ արարողությանը անցնելը խնդրում եմ, ոտնկայս մեկ րոպե լռությամբ հարգենք 44 օրա պատերազմի մեր զոհերի հիշատակը։ Շնորհակալ եմ։ Այժմ խոսքը տրվում է Մխիթար Հերացու անվան Երևանի պետական բժշկական համալսարանի ռեկտոր պրոֆեսոր Արմեն Աբգարի Մուրադյանին։ Խնդրեմ։ Գիտական խորհրդի հարգարժան անդամներ, սիրելի շրջանավարտներ, այսքան մոտիկ և այսքան հեռու, սրտանց ձեզ շնորհավորում եմ այս նվաճման հետ, ձեր հաղթանակած ավարտի հետ Երևանի պետական բժշկական համալսարանը։ Մի քանի տարի մենք մեծ շուքով նշել ենք այս օրը, բայց պարզ պատճառով և համաճարակաբանական իրավիճակից ելնելով, այս տարի զսպվածությունը կարծում եմ, որ տրամաբանական է և ողջամիտ։ Այնուամենայնիվ ես կուզեի մի քանի խոսքով ձեզ շնորհավորելուց բացի նաև խորհուրդ տալ, որ դուք այն սերունդն եք, որ անշուշտ հաղթահարելու է լրջագույն արավիրքներ, մարտահրավերներ, և դա լինելու է շատ արագ, եթե մարդկության զարգացումը մինչև վերջի 100 տարին բժշկագիտությունը չէր կարողանում շարժեր այն արագության, որը դուք տեսնում եք այսօր, ապա ձեր սերունդը դա անելու է տարիների մեջ, և դուք քաղցկեղ հաղթող սերունդն եք լինելու, դուք վիրուսային հիվանդություններ հաղթող սերունդն եք լինելու, դուք լինելու եք այն սերունդը, որը որ թույլ կտա ոչ միայն երկար ապրել, այլ երկար և լավ ապրել, որակյալ ապրել, դուք հաղթահարելու եք մայրական և մանկական մահացությունը, ձեր սերունդը կարողանալու է ապահովել երկարակյացությունը, նաև ձեր մարդկանց աշխատունակությունը և կյանքի որակը։ Այս երկար ու ձիգ ձեր տարիներին հուսով եմ, որ դուք ունենալու եք և հաղթանակներ և նվաճումներ, սակայն չեք կարողանալու նաև շրջանցել բժշկական պարտությունները, որոնք անշուշտ մեր կյանքի անբաժան մասն են։ Եվ այդ յուրաքանչյուր պարտությունը բժշկական պետք է ձեզ համար դաս լինի, որից դուք պետք է միայն քաղեք այնպիսի դասեր, որ թույլ կտա հետագա հաղթանակները էլ ավելի մեծ, էլ ավելի տարածված կազմակերպել և ապահովել մարդկանց, նաև տարապող մարդկանց ցավերի սփոփումը։ Ես մեծ հույս ունեմ, որ ձեր սերունդը կարողանա համալրել համաշխարհային բժշկագիտության զարգացումը, որ հերացի շրջանավարտները կարողանան ապահովել Հայաստանի փառահեղ գիտապրակտիկ մտքի տարածումը աշխարհում, և դուք կմիանաք այն մեր բոլոր շրջանավարտներին, որոնք Հայաստանում, թե Հայաստանից դուրս կարողանում են այսօր հաջողությամբ փառք ու պատիվ բերել հերացի պետական բժշկական համալսարանին։ Առիթից օգտվելով ուզում շնորհավորեմ ձեր դասախոսներին, մարդկանց, ովքեր որ տասնյակ տարիներ այստեղ կարողացել են ապահովել սերունդների բժշկական կրթությունը։ Կարծես թե վերջի մի քանի տարվա մեջ բժշկությունը կտրուկ փոխվում է, բայց պատկերացրեք մարդիկ, որոնք 50 և ավելի սերունդներ են կարողացել կյանքի կոչել, որոնց աշակերտները ինքներն են արդեն ձևավորում դպրոցներ և համալսարաններ ղեկավարում, և այդ մարդիկ այսօր ձեր հետ այս դահլիճում ձեզ հարթում են ձեր ապագա կանաչ ճանապարհը լի հաղթանակներով, հուսերով։ Ես մեծ խնդրանք ունեմ ձեզ, որ այն մեծ հաջողություններում, որոնք ձեզ սպասում են, այն ինովացիոն լրջագույն ձեռքբերումներում, որոնք որ դուք անշուշտ ունենալու եք և ականատեսն եք և հեղինակն եք լինելու, դուք չկորցնեք հիմնական բժշկի շարժիչ ուժը,
այդ ճարագող մարդասիրությունը, որը երբևէ հնարավոր չի լինելու թվայնացնել, երբևէ որևիցե տեխնոլոգիայով, որևիցե ինովացիայով հնարավոր չի լինելու փոխանցել այն, ինչ որ ստացել եք ձեր ծնողից, ձեր մայրիկից։ Եվ հենց այդ զգացողությունն է ձեզ պահելու բժշկության մեջ, թույլ տալով, որ դուք ամեն ձեր պարտությունը ներսից անցկացնեք, ձեր մեջով անցկացնեք և երբեք չմերվեք այդ անհույս բարի հետ, դա բժշկին հարիր բարակապակցություն չէ։ Բժիշկը չի կարող ասել անհույս, լույսն ու հույսը ինքն է ճարակելու, և ես խնդրում եմ ձեզ այդ մարդասիրությունը թող ձեզ համար ուղենիշ լինի։ Այսօր մենք միայն գիտական խորհրդի անդամներին ենք հրավիրել ենք այստեղ մեր ավանական շրջանավարտներին, ավանական թոշակառուներին, որոնք որ խորհրդանշում են մեր հաջողությունները, բայց խոսքս ուղում եմ նաև բոլոր նրանց, ովքեր աշխարհի տարբեր ծայրերում այսօր լսում են մեզ և մասնակցում են այս գիտական խորհրդին։ Շնորհավորում եմ բոլորիդ, ձեր հաղթանակները թող սկսվեն այսօրվա այս խորհրդանիշ գիտական խորհրդից։ Շնորհակալություն։ Այժմ խոսք ունի նաև ասելու ընդհանուր բժշկության ֆակուլտետի դեկան Կարինե Մինասի Բարոյանը։ Սիրելի շրջանավարտներ, մենք բոլորս շատ ծանր ժամանակահատված ունեցանք միասին, կարծես մեր կյանքը բեկվեց դաժան պատերազմով և կովիդ կոչվող համավարակում, մենք բոլորս կյանքը մի պահ կանգնեց, մենք բոլորս սովորեցինք պայքարել, դիմադրել, մի կերպ հաղթահարել։ Դուք և ձեր անկոտրում կամքը և տոկունությունը ցուցաբերեցիք այդ երկու ճակատներում, համավարակով և պատերազմով կոպված իմ շրջանավարտներ։ Մենք դժվարությամբ հաղթահարեցինք պատերազմի ցավը, սակայն մենք ունեցանք կորուստներ, թանկ կորուստներ, խոնարհումով հիշենք նրանց բոլորին, դրանց մեջ էին նաև մեր բազում շրջանավարտները։ Սիրելի շրջանավարտներ, ձեզ բարի ճանապարհ դեպի մեծ կյանք, եղեք խորագետ և եղեք տոկուն, ցուցաբերեք ձեր բոլոր հնարավորությունները և փրկեցեք կյանքեր, արժևորեք ձեր դասախոսների ձեռք բերած գիտելիքները և փորձը, շարունակեք բժշկել, տարեք և շարունակեք ձեր բժշկի աստվածաշնոր մասնագիտությունը, ձեզ բարի երթ և բարի ճանապարհ։ Խոսքը տրվում է ստոմատոլոգիական ֆակուլտետի դեկան Լազար Եսայանին։ Մեծարգող ռեկտոր, սիրելի գիտխորհրդի հարգարժան անդամներ, սիրելի ուսանողներ, հրավիրյալներ, շնորհավորում եմ նախև առաջ մեզ բոլորիս, քանի որ հերթական տարիներ, որ մենք կարողացանք բարձր պատվով հերթական շրջանավարտներին ճանապարհել մեծ կյանք։ Եվ ուզում եմ նաև շնորհավորել իմ շատ սիրելի ուսանողներին, մեր շատ սիրելի ուսանողներին, որոնք վերջին այս տարում անցկացնելով ծանր տարի, սակայն փայլուն հաղթանակով կարողացան դուրս գալ և պատվով հանձնել իրենց առջև դրված խնդիրները։ Ընդ որում ուզում եմ նշեմ, որ դուք ավարտել եք մի բուհ, որ այսօր 100 տարեկան է։ Սիրելի ստոմատոլոգիական ֆակուլտետի ուսանողներ, դուք ավարտել եք մի ֆակուլտետ, որն այսօր այս տարի 60 տարեկան է։ Եվ փաստացի ձեզ բախտ է վիճակվել կոչելու 60-ամյա Հոբելյանի շրջանավարտներ, որի համար ևս ձեզ շնորհավորում եմ։ Ընդ որում ուզում եմ նշեմ նաև այն հանգամանքը, որ դրանով չի ավարտվում ձեր մասնագիտության ձեռք բերած ճանապարհը, դուք այսօր
մտել եք մեկ այլ փուլ, ձեր ընտրած մասնագիտության մասնագիտացման ճանապարհը, որը հավերժ է։ Նա չի սահմանափակվում 1.5 տարով և չի սահմանափակվում 3 տարով։ Այն շարունակական է ինքնակրթության, վերապատրաստման և կատելագործման դասընթացների ձևով։ Եվ ցանկանում եմ, որպեսզի դուք կարողանաք ավարտելով հետ դիպլոմային և շարունակական այս փուլը, մեզ համար լինեք հպարտություն, անկախ նրանից կլինեք Հայաստանում, թե արտերկրում, մենք կարողանանք հպարտությամբ ասել, որ Երևանի պետական բժշկական համալսարանի սաներն են։ Կրկին անգամ շնորհավորում եմ ձեզ և ուզում եմ հրավիրել ձեզ նաև մասնակցելու ստոմատոլոգիական ֆակուլտետի Հոբելյանի նվիրված 60-ամյակի նվիրված կոնֆերանսին, որը տեղի ունենալու, այսինքն ոչ թե հրավիրելու, այլ ձեր մասնակցությունը կարծում եմ նաև պարտադիր է, Հոբելյանական այս կոնֆերանսին մասնակցելը դա լինելու է հոկտեմբերի 14-ից 16-ը։ Շնորհակալություն։ Խոսքը տրվում է Դեղագիտական ֆակուլտետի դեկան Բագրատ Ենոքյանին։ Հարգելի ռեկտոր, գիտակցորդի հարգելի գործընկերներ, սիրելի շրջանավարտներ, երեկ այսօր մի փոքր անսովոր է այս ձևով երթման արարողությունը կամ շրջանավարտին շնորհելու արարողությունը իրականացնելը, բայց մենք այնպիսի դժվարին ժամանակներ ապրեցինք և պահի թելադրանքով, պարտադրանքով նաև ստիպված ենք նաև այս եղանակով անցկացնելու ձեր երթման արարողությունը։ Ձեզնից շատերը շարունակում են ուսումը կլինիկական օրդինատոր, այն տեղագետների մի մասը արդեն աշխատում են և կարծում եմ այժմ ավելի է կարևորվում այն գիտելիքը, որ դուք ստացել եք ձեր բուհական ուսուցման տարիներին։ Անպայման իհարկե շարունակելու եք կատարելագործվել, անպայման շարունակելու եք ձեր գիտելիքները բարձրացնել, որպեսզի մեր երկրի համար այս դժվարին պայմաններում իրոք կարողանաք ձեր հնարավորությունները ի սպաս դնել հանուն մեր երկրի, մեր պետականության, մեր ժողովրդի։ Կրկին շնորհավորում եմ, միանում եմ շնորհավորանքներին, ցանկանում եմ ձեզ բարի երթ և նորանոր հաջողություններ։ Խոսքը տրվում է արտասահմանցի ուսանողների դեկան Գայանե Ավետիսյանին։ Մեծ արգո ռեկտոր, հարգելի գիտխորդի անդամներ և ուսանողներ, My dear graduates, I congratulate you with these important days for you. I know you join us from different corners all over the world. I know together we passed very difficult last 2 years because of COVID-19, but we do it successfully. I congratulate you once more. I wish you use all your knowledge and practical skills which you get in Yerevan State Medical University after Mkhitar Heratsi and use all your knowledge in your work to light the patient life. And I want you to do all the best that not just your parents and friends, but we also be proud of you. My congratulations all over you and one. Мои дорогие выпускники, я поздравляю вас со знаменательным днем, окончанием Ереванского государственного медицинского университета имени Мхитара Хераци. Я знаю, вместе мы прошли последние 2 тяжелых года, связанные с пандемией COVID-19. Но вы все работали тяжело и достигли своей цели, стали врачами. Я желаю, чтобы вы использовали все теоретические знания и практические навыки, которые вы получили в Ереванском государственном медицинском университете, и работали так, чтобы добились таких успехов в жизни, чтобы не только ваши родители и ваши родные, но также мы гордились вами. Еще раз поздравляю вас и желаю вам удачи. Երթման արարողության մեկնարկը տալու համար բեմ ենք հրավիրում անվանական կրթաթոշակառուներին։ Ստանալով բժշկի բարձր և պատվավոր կոչում և անցնելով բժշկական գործունեության երթվում եմ
լինել Հիպոկրատի, Մխիթար հերացու և այլ մեծանուն բժշկապետերի ավանդույթների արժանի հետևորդը, բարեխղճորեն և պատասխանատվությամբ կատարել մասնագիտական պարտականություններս։ Անշահախնդրորեն օգնել հիվանդին, մեղմել նրա տառապանքները, անկախ նրա ազգությունից, քաղաքական հայացքներից, կրոնական դավանանքից։ Չչարաշահել հիվանդի վստահությունը, պահպանել բժշկական գաղտնիքը, պահպանել բժշկական մասնագիտական ավանդույթներն ու բարոյական սկզբունքները։ Բժշկական գործունեության ընթացքում, անհրաժեշտության դեպքում դիմել առավել փորձառու գործընկերներից խորհրդին և օգնությանը։ Անգամ սպառնալիքի տակ իչարը չգործադրել բժշկական գիտելիքներս։ Խոստանում եմ ողջ կյանքում հավատարիմ մնալ այս երթմանը։ Երթվում եմ, երթվում եմ, երթվում եմ։ Կարող եմ իմ բան ասել, օգտագործելով ես առիթը ուզում եմ շատ մեծ շնորհակալություն հայտնել թե ռեկտորատին, թե դեկանատին և թե մեր բոլոր դասախոսներին ցանկացած հարցում մարդկայնորեն մեզ աջակցելու, սատար կանգնելու համար շատ շնորհակալ եմ ես հնարավորության համար, մաղթում եմ ձեզ ամենալավն ու բարին։